Ապրիլի 3-ից 4-ը Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով կգտնվի Ռումինիայում։ Նախարարությունից հայտնում են, որ նախարար Միրզոյանը հանդիպում կունենա Ռումինիայի Արտաքին գործերի նախարար Բոգդան Աուրեսկուի հետ, որից հետո նախարարները հանդես կգան համատեղ մամուլի ասուլիսով։ Այցի շրջանակում Արարատ Միրզոյանը կունենա նաև այլ բարձրաստիճան հանդիպումներ, այդ թվում Ռումինիայի օրենսդիր մարմինների ներկայացուցիչների հետ։ Ժամը 7-ից մետրոպոլիտենի երթևեկությունն ամբողջ գծով վերականգնվել է։ Երևանի մետրոպոլիտենից հայտնում են, որ գնացքներն աշխատում են գրաֆիկի համաձայն և գնացքների միջև միջակայքը 8.5 րոպե է։ Հիշեցնենք, որ մետրոպոլիտենի աշխատանքը դադարեցվել էր նախորդին, երբ Երևանի ալրաղած շենքի բունկերը քանդելու հետևանքով բեկորներն ընկել են մետրոպոլիտենի գծերի վրա։ Այսօր ապրիլյան քառորյա պատերազմի 7-րդ տարելիցն է։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորները խմբակցության ղեկավարի Սեյրան Օհանյանի գլխավորությամբ այցելել են Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել ապրիլյան պատերազմում զոհվածների հիշատակին։ Պան Օհանյան սահմանային իրավիճակը շարունակում է լարված մնալ Սյունիքում և նաև մեկ այլ հատվածներում նույնպես։ Ուզում ենք հասկանալ, ինչ վտանգներ կան և ինչ սպասենք այս պահին հակառակորդից։ Սահմանային իրավիճակը լարված եղել է և միշտ էլ լարված մնալու է։ Մեր նորօրյա պատմությունը, այս 30 տարիների պատմությունը հենց առանձնահատուկ է դրանով, որ անկախության ճանապարհը և Արցախի ինքնորոշման ճանապարհը հենց այնպես հարթ չի անցել։ Պայքարի ընթացքում մենք ունեցել հաջողություններ և այսօր էլ պետք է այդ պայքարը շարունակել, բայց այլ բան է, այլ իրավիճակ է հիմա ստեղծված 44-օրյա պատերազմից հետո, և հակառակորդը անդադ սաստկացնում է ճնշումները Հայաստանի և Արցախի նկատմամբ, և դրանից ելնելով էլ սահմանային իրավիճակը լարված է և ինչ կանխատեսել ռազմաքաղաքական իրավիճակ այսօր այնպիսին է, որ տարածաշրջանային զարգացումների վրա կարող են ազդել նաև աշխարհաքաղաքական բոլոր իրադարձությունները և դրանից կարող են օգտվել տարածաշրջանային մեր և հարևանները և հակառակորդները, և օգտվում են, որովհետև նրանց ճնշումը ուղղված է և Արցախի վրա, Արցախի հայաթափման ուղղությամբ են իրենք աշխատում, և նաև Հայաստանի Հանրապետության շուրջն են օղակը այսպես սեղմում, որպեսզի ստանան այն, ինչի համար իրենք ի վերջո պայքարում են, և սահմանների ճշգրտման գծում։ Արցախում նույնպես հարգանքի տուրք են մատուցել ապրիլյան պատերազմում զոհվածների հիշատակին։ Նախագահ Հարությունյանը Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի, Արցախի բարձրաստիճան պաշտոնյաների պաշտպանության բանակի հրամկազմի ներկայացուցիչների հետ այցելել է Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիր, ծաղիկներ խոնարել զոհվածների հիշատակին։ Արցախյան գոյապայքարը բեկելու փորձեր բազմիցս են եղել։ Ապրիլյան քառորյան մեր նպատակն ու վճռականությունը տապալելու ձախողված փորձերից մեկն էր։ Մենք շարունակում ենք մեր ընթացքը, և քանի դեռ չի մարել հայ ժողովրդի կամքը, արդիական են նրա արդար պահանջը, գրել է Արցախի նախագահը իր Facebook-յան էջում։ Մինչ Հայաստանում և Արցախում քաղաքական ուժերը հարգանքի տուրք են մատուցում ապրիլյան պատերազմում զոհվածների հիշատակին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ Չարենցավանում ներկայ է գտնվել վարչապետի գավաթ սիրողական սեղանի թենիսի մրցաշարին։ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ մրցաշարերը մարդկային կյանքն ու կամքը փառաբանելու մասին են, և ուժեղ հզոր բարեկեցիկ պետություն ունենալու ճանապարհին պիտի կարողանանք առողջացնել ինքներս մեզ ֆիզիկապես, հոգեբանորեն և բարոյապես, իր խոսքում ասել է Փաշինյանը։ Այն, ինչ տեսնում ենք մենք մրցահարթակում, շատ բաների մասին է պատմում, շատ բաների մասին է խոսում, մենք տեսնում ենք հաղթանակի կամքը, մենք տեսնում ենք ոգին, մենք տեսնում ենք հաջողություն, մենք տեսնում ենք անհաջողություն, և նաև տեսնելով, մասնակցելով է, որ մենք պիտի կարողանանք ապրել այդ ամեն ինչի հետ, հաղթահարել անհաջողությունները, հաղթահարել հուսահատությունը, ձևավորել հաղթանակի կամքը և որոշում ունենալ, որ մենք անպայման պետք է հասնենք մեր նպատակին։ Իսկ մեր նպատակը ուժեղ, հզոր, բարեկեցիկ պետություն ունենալն է, Հայաստանի Հանրապետություն ունենալն է, որ ահա այս կարգի մարզադահլիճները Հայաստանի Հանրապետությունում լինեն սովորական։
Aprilian agresian hertakan ancam bata haiteț xagh gortzentatsa tapalelu yev hakamartutyunn ujain tsanaparov lutselu Azerbaijani herahar nopataknera avelin Azerbaijani hantsavor gortzoghutyunneri anpadjeluyutyuna yev stanznats partavorutyunnere chkatarelu handep michazgayin hanrutyan handurjoghakanutyuna ast eutyan parart hogh nakhapatrastetsin yev hnaravorutyun stegtsetsin Artsakhi dem Azerbaijani nor sadrankneri yev agresiayi hamar ais masin asvume Artsakhi artakin gortzeri nakhararutyan taratsats hagortag Գրությունում ապրիլյան պատերազմի 7-րդ տարելիցի կապակցությամբ ըստ արտգործնախարարության այսօր էլ լիակատար անպատժելիության եւ անտարբերության մթնոլորտում Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ եւ ահաբեկչական քաղաքականությունը Արցախի ժողովրդի նկատմամբ։ Բաքվում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանությունը բողոքի նամակ է հղել Ադրբեջանի արտգործնախարարություն ադրբեջանական ԶԼՄ-ների վիրավորական գործողությունների կապակցությամբ։ Ադրբեջանի արտգործնախարարության կոչ է արել դադարեցնել այդ գործընթացը, ինչպես նաև դրա համար փոխհատուցում վճարել։ Իրանի դեսպանությունը նաև նախազգուշացրել է երկու երկրների միջև ապագա հարաբերությունների համար մամուլում այս հրապարակումների շարունակման բացասական եւ ավերիչ հետևանքների մասին։